ԵՍԱՅՈՒ ՄԱՐԽԱՐԵՅՈՒԹՆԸ 36-րդ գլխի 22-ից 37-րդ գլխի 11 համարներ։ Աբա քղքիայի ворթի Եղիակիմը, որը հազարապետներ Գրագիր Սոմնասը, որը հրովարտակներ էր գրում, ասապի ворթի Ղովակը, որը Աթենադպիրներ օծիկները պատրելով վերադարձան Եզեկիայի մոտ եւ նրան հաղորդեցին աբաբսագի խոսքերը Եզեկիա արքան լսելով այս խոսքերը պատրեց իր պատմոջյանը քուրց հակավ եւ մտավ տiroջ տունը ainoհետեւ Երիակիմ հազարապետին գրագիր սոմնասին եւ ծեր քանաներին որոնք քուրց էին հակել ողարկեց ամոսի որդու Ես այի մարգարեի մոտ, որ ասեն նրան, այսպես է ասում Եսեքիան։ Այսօր նեղության ու նախատինքի կշտամբանքի օbarkության օր է։ Մեős երբ ցննդկանի երկունքի ժամն է հասել, բայց նա չի կարողանում ծննդաբերել։ Թող քո Տերը Աստվածը լսի հրաpsակի խոսքերը, որին ուղարկեց Իш Տերը։ Ասուրեստան երկան, որเปզինա նախադի կենթանի Աստծուն, նախադի 1 բիսիխոս կերով, որոնք լսեց քո Տեր Աստվածը. արդ, agher sir քո Տեր Աստծուն մնացածներիս համար։ Եզեկիա արքայի 8-նյաները, ներկայացան Եսայուն, եւ Եսային ասաց նրանց. այս բանը կհաղորդեք ձեր ծիրոջը։ Այսպես է ասում Տերը չվախենաս այն խոսքերից որ լսեցիր եւ որոնցով նախատեցին ինձ ասորեստանի արքայի պատգամավորները ահա ես արքայի մեջ խրովուտքյան ոգիկս եմ մանեմ լուր արնելով նակավերադրնա իր աշխարը եւ իր երկրում սրի բաժին կդառնա ռաբսակայ իմանալով որ ասորեստանի արքան հերացել է լաքիսից քանի որ ճաշրել է լոբնան վերադարձավ ու հասավ ասորեստանի արքայի մոտ եւ երբ եթովպացիների թարակ արքան դուրս եկավ սրան pašարելու նա հետ եկավ այնտեղից եւ պատգամավորներ հղեց Եզեկիայի մոտ հայտնելով այսպես ասացեք հրեաստանի Եզեկիայի արքային թող քեզ չմոլորեցնի աստված որին դու ապավինելես ասելով թե Երուսաղեմը չի մատնուի Ասորեստանի արքայի зерքը Բայց Միթե դու չես լսել թե Ասորեստանի թակավորներն ինչ որացեցին բոլոր երկրներին ինչպես կորցանեցին նրանց እስքինջե դու փրկվելու ես Որուս Ռակելի առաջին թուղթը Թեսաղոնիկեցիներին գլուխ 4 11 համարներ Ուրեմն եղբայրներ աղաչում ենք ձեզ եւ հորդորում Քրիստոս Հիսուսով որինչպես սովորեցիք մեզնից այնպես անթալակ եւ հաճելի լինեք Աստծոյ եւ այդպես լանթանուեք որเปզի Ave liwa vidy arachgnak nuin bani mech Yev gidetek te inchpesi patverner tvecin zester Hisusov vorov etev astukam ke aise vor duk surp linek heru mnak pornagutyunits zeznits yurakan chur vok gitena ir marmina pahel serputyam opatvov yev voch te tsankutyan karkhov ինչպես այլ հեթանոսներ, որ չեն ճանաչում Աստուն։ Թող ոչ ոք այդ բանով չափը չածկացնի եւ չդիպչի իր եղբոր patvin, քանզի այդ բոլորbanերի համար դերը վրեժխնդիր է, ինչպես որ առաջուց ասացինք ձեզ եւ վկայեցինք՝ արդարёв Աստված չկոճեց մեզ բղծութիան, այլ սրբութիան։ Ահա թե ինչով անարգում է այս բանը Մարտունչյան արգում այլ աստուն, որը եւ Սուրբոքին տվեց ձեզ։ Իսկ իեղբայրասիրության մասին պետք չէ ձեզ ցան գրել, քանի որ դուք ինքներդ իսկ Աստծուց եք սովորել միմյանց մի սիրել, որովհետեւ այդ նույնն անում է բոլոր եղբայրների հանդեպ, որ գտնվում են Մակեդոնիայի բոլոր կողմերում։ Եղբայրներ, խնդրում եմ ձեզ, որ առավել եւս աջեք եւ առաջ գնաք, ապրեք խաղաղ եւ յորականչուրդ ձեր գործով զբաղվեք եւ աշխատեք ձեր ձերքերով, ինչպես որ պատվիրել ենք ձեզ, որպեսզի բարգեշտությամբ վարվեք դրսեցիների հետ եւ ոչ մի բանի կարոտ չլինեք։ Ի Հիսուս Քրիստոսի Սուրբ Ավետարան ըստ Ղուկասի գլուխ 13-րդ 1:9 համարներ Այդնի ժամանակ ոմանք եկան եւ պատմեցին նրան ի գալիլեացիների մասին որոնց արյունը պիրատոսը խառնեց իրենց զոհերի արյան հետ նա պատասխանեց նրանց եւ ասաց Կարծում եմ, թե այն գալելիացիները, որոնք այդպեսի պատահարները ընդարկվեցին, ավելի մեğավոր էին, քան բոլոր գալելիացիները։ Ոչ, ասում եմ դες, սակայն եթե չապաշխարեք ամենքդ այնպես պիտի կործեք։ Կամ նրանք այն դասնոտմարտիկ, որոնց վրա силоւամում أشտարակա փող եկավ եւ սպանեց նրանց։ Կարծում եմ, թե ավելի մեգապարտ է, ինքան Երուսաղեմում բնակվող բոլոր մարդիկ։ Ոչ ասում եմ դեզ, սակայն եթե չապաշխարեք, ամեն գտնեննպես պիտի կորչեք։ Բัทմեց եւ այս առակը։ Միմարտ իր իգում մի թզենի էր տնկել։ Եվ երբ ըտքի ժամանակը հասավ, նա եկավ նրա վրա պատող փնտրելու ու չգտավ։ Այգեգորտին ասաց։ Ահա 3 տարի է որ գալիս եմ այդ թեզնու վրա պատող փնտրելու եւ չեմ գտնում արդ կտրի right ինչ ու է, հող նզբացնում Այս գործը պատասխանեց եւ ասաց տեր իմ նրան այս տարի էլ թող ինչեւ որ նրա շուրջը փորեմ եւ աղբ գցեմ գուցե թե պատուխտա ապա թե ոչ մի տարուց հետո կկտրես այդ